Սիտարը կարող է հնչել Ս կամ Ք։ Ս հնչում է, եթե սիտարը նախորդում է I, E կամ Y ձայնավորներից որևէ մեկին, օրինակ Ice սառույց կամ պաղպաղակ, Nice գեղեցիկ, Pencil մատիտ, Cycle ցիկլ շրջան, Cyan ցիան կամ երկնագույն գույնի երանգներից մեկն է։ Բոլոր մյուս դեպքերում հնչում է K, cat, կատու, car, մեքենա, cup, բաժակ, control, հսկողություն, cross, խաչ։ K հնչյունը, բացի սիտարից, ներկայացվում է նաև K-տառով, Kabul, քաղաքի անունն է, Kafka, ազգանունն է, հայտնի գրողի, Mark, նշան, Dark, մութ։ K հնչյունը ներկայացվում է նաև CK-տառերով, Thick, հաստ, Black, սև, Back, ետ, Clock, ժամացույց, Neck, պարանոց, Pick, վերցնել։ K հնչյունը ներկայացվում է նաև Q-տառով, Queen, թագուհի, Quiet, հանդարտ։